Բարի լույս, սիրելի հայրենակիցներ, հերթական խարդախությունն է տարածվում սոցիալական ցանցերում եւ հատկապես TikTok-ում, որի մասին ուզում եմ խոսել եւ զգուշացնել բոլորիդ, որ հանկարծ չտրվեք այդ խարդախությանը եւ դրամաշորթությանը եւ նաեւ տարածենք բոլորին, որ ոչ մեկ դրան չտրվի, խոսքը սրա մասին է։ 7-ից Հայաստանի քաղաքացիներին, ովքեր ծնվել են 1949-ից մինչև 2015 թվականները, սոցիալական ֆոնդից կսկսեն մուտքագրվել 350 հազար դրամ։ Ստանալու համար անհրաժեշտ է հունվարի 15-ն օրվա ներառյալ դիմել վճարման համար։ Վճարումը կտրամադրվի բոլոր նրանց, ովքեր կհասցնեն դիմել։ Դրամը կվճարվի անկարիքության չափանիշը հաշվի չառնելով։ Ինչպես դիմելու՝ ամբողջ տեղեկատվությունը՝ հղումով պրոֆիլում։ Սկսած հունվարի 7-ից հայ Ուրեմն այդ պրոֆիլում մի Telegram-յան ալիքի հղում է դրված, որը բացելուց հետո ձեզնից սկսելու են անձնական տվյալներ ուզել, ընդհուպ մինչև բանկային տվյալներ, քարտային տվյալներ, ասելու համար, որ փոխանցելու են այդ քարտին, բայց դրա ամբողջ իմաստը ձեր բանկային հաշիվներից եւ քարտերից դրամ շորթելն է, եւ սա ըստ էության խարդախության եւ դրամաշորթության դասական օրինակ է, որին խնդրում եմ չտրվել, հարգելի քաղաքացիներ, անտեսել նման տեսանյութերը եւ խնդրում եմ նաեւ տարածել այս տեսանյութը, որ մեր քաղաքացիները իմանան եւ հանկարծ չտրվեն այս խարդախությանը։ Բոլորիդ լավ օր եմ մաղթում։